Igor, una gutunerun mecha denner kesenkor voeve mekcevov una gut. Esen una gutunera sorvetsnelnal PBL licevov bidella. I think and I think bidi projenester shubidi sorvin. Tershuin panchare gennerun anunera hincevov bidella gam anal. Aha. Aha. Garevor had two men. Women, aha, love. Inchu kshet gem unagutuneru masin. Yev aisor noren bide patsadrem. Inch bes betke kerenk unagutunere. Yev inch bes betke medatseng mer nubadagneru masin. Vorovedev. Yete gseng. Բրուխները պիտի կիտնան։ Մեր հին մոդուցումով կիտնալը ադ է, որ ես գսեմ բրուխները գրսեն, գրգին և այլան, օքե, ադ է, կիտնան։ Եվ կիտենք, որ գմորնան, ադկան հատությունը վետ չէ, և այլան, և այլան։ Ուրեմն երբ որ գտեսնեմ ունագություներու մեջ բիդիկիտնան բդուխներու անունները գվախնամ, գսեմ, ով, ինչպես կիտնան, ինչ է կիտնալը, օքե, ճիշտ անորվասին բիդի խոսինք այսօր, ինչու կիչմա գվախնամ և գսեմ, օքե, բայց ինչ բիդի անեն այդ անուներով, ինչու պետք է գիտնամ, ինչպես պիտի կորսացեմ, ադիգա, և կորսացությունը իմ նպտագս է, ոչ անուներու ծանգը, ուզեմ, որ կորսացել, որվետև ամեն, լավ օրինակ ունեմ, որվետև ամեն բրուխ աշխարի մեջ չեմ գրնար, գիտնալ, չեմ գրնար, որիմեն քանի պետք է գիտնամ, քանի պիտի կորսացես այսօր, վաղը. Ուրեմն կորսացությունը նպտակն է, և անուները նպտակի համար կորսացեմ, կարևոր է ադգա, այո նարոն։ Իրականության մեջ վերջին նախացածնոտ իմ հարցում Սալվադարսանեցի վիտը հարցուն էի, այսինքն որ մեն նպտակի արդյոք պետք է լա այն արարքները, որոնք պետք է գարենանք տեսնել ուղագի իրենց աշխադանքը և չենք գրնար բարձապես կիտնալ, ինչ կտարնա իրենց մտքին մեջ, այսինքն հասկնալ, կիտնալ, ինչ կիտնամ միտքին մեջ ադոր նգարը ունենալ, ասանք պաները չենք գրնար բարձապես կիտնալ, եթե իրենց կլխի մեջ չենք։ Նարոդը այս պայերը, երբ որ գիտեմ, որ թյուրին է, մենք պոլոր կորսացենք, գսենք, ով բիտի գիտնան, բիտի հիշեն, բիտի վարժված է, գիտեմ, ես ալ գնամ, և մանավանդ կարծեմ, թե կիչմը գրնա, շպոտական գրնալ ալ, որը վետևասի պովանտագ կիտելիքներ են, այսպես ասի, որը վետև գոզեմ, որ հասկնակ, որ լեզվական պաներ չեն, աշխարի պաներ են, անցրևը ու դեղ են գուկա, կիտնամ, կհասկնամ, ոյև է լեզվով, լեզվական ունագությումը չէ, նույն ադեն, շատ ավոր ծևով ասիր նարոտ, Եթե գհասկնան ու դեղ են գուկա անցրևը, ինչպես պետի կիտնամ, որ գհասկնան։ Վախնամ, միշ գվախնամ, որ ուսուցիչը բտես է գհասկնակ ու դեղ են գուկա անցրևը, աշեգերները բտես են, այո, վերջ, չեմ կիդեր եթե գհասկնան, թե ոչ։ բադսխանը կիտեն, այոն բետք ես ենք, գսեն, բայց ինչ գնշանագի, ինչ գրնան ընել, անոր համար միշ գսեմ, ինչ բիտի ընեն, ինչպես բիտի ծեցնեն ինձի,
vor ka haskanan iskabes ka haskanan yete ka haskanan uf chem gnal lavela yete ka haskanan inch gnan anel shat shat bats khaner gan oremen yete ka haskanan u degen guka antsrevu gurnam negarma ktsel vor gbatsadre chart man gnam Anel gbatsadre antsrevu prosesa adiga hedo adiga hedo adiga hedo ha antsrev okay ga haskanam gam gnam patsadrel peranatsitsevov gnam patsadrel arachin kayla yergort kayla papapa hedo antsrev gam gnam tsrevs anel antsrevma oremen Portsarutyun ma gnem yev iskabes gnem antsrev yev gtsetsnem vor ha aispes geshn vi cham gerer process ade okay darbir tsevov gnam tsetsnel adiga yev tuk bidi andrek inchpes tuk kidek inch harmar gla tsezi hamar bayts kidnala haskanala chem gna desnel che Tsev much tunim vor vastahim vor gahaskanan. Yete chen aner pama. Yevalan shusht, anela aveli hedekrekregane. Kantesem, ayo, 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 haskitsa, haskitsa, haskitsa. Yev aveli hedekrekregane kante patsadrem. Amenor patsadrem, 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 patsadrem. Anela aveli hedekrekregane. Orimen yergu bajerov betke krem unagutyuna inche anen antsrevo antsrevmo gam kidsen antsrevi proses gam inch gnan anel shat garevori ayo sarini Yes, mian shat garj orinak pidi da mev pidi hartsne yete jishte bagas yete bagas pamaga. Uremen asenk yes de movi mega badrastem kani me vargyanots mega vor kide ter shu badraster. Getsetsnem aniga tasaranin yev angi verch gsem amen barnaknera perats glank yev amen mega inka ir ter shum pidi badrastes tevrin berberin chitna ich mech vitsne. Ջիշ չապնալ աղին ճուրին կոցենք եւ կսպասենք 6 շաբաթ վերջ եթե ճիշտ է ինչ կա բագաս ասոր մեջը այսինքն դուք ցեր գարձիկով ունագությունները կան կան սպփանը կան անշուշտ կան լավ փամա օքեյ գլսեմ իբրև աշագերտ գլսեմ But ոչ որ ասեմ այո այո օքեյ հասկացա օքեյ մերսի ցենտր օքեյ բայ ոչ ցենտրացուցիչ ծևով գլսեմ որովհետև բդնեմ պետք է նեմ նույն բանը պետք է հասկանամ ուրեմն ինձ գոքնե որ հասկանամ ինչպես հիմա անելը մի քանի քայլ ունի Asir chap arnen, jish chapov anshush petkenem. Tuk vajvadzenk vor chap arnenk, yev asenk, okay, vets, das, kidenk vor, das santi, vetsen aveli metse. Kidenk santimetr inchen, metr inchen, kidenk inchbes bidish chap arnel, oremen yete pama unim. Գուզեմ քնալ ինչի չափը մենք գիտենք որ երկանք ինչ կործացենք քնալալ որ բզդիգները ոչ չեն գիտեր գամ այդ բաները դրվես ճունիկ տասարանի մեջ մեգա օրինակ մտավ լեգոներ կործացենք լենա գարսեմ հա լեգոներ կործացենք ուրիշ սիստեմ մնե հմ սխալ չէ Բայց պետք է հասկանանք, որ օքեյ։ Փամը կիդեմ քանի երկար է։ Լեգոն, ինչ որ Allah։ Եվ քանի փան գառնե որ չափեր։
Edo, nuin betkela gam aveli bezik gam aveli yergar gam inch betkela. Unagutyun mane. Chaparnel yev jish chapel unagutyun mane. Mezi hamar shat chyurine. Bats irents hamar part tvama gnala. Urimen gesem. Okay, atpana bedishinank. Chaparnen unagutyun mane. Mas mane, kail mane. Yevanshush yete chap jish gnam jish chapel paner. Vo yeveles vov gnamane. Եթե միայն ռուսերեն գխոսիմ, ճիշտ կճապեմ եւ այլն եւ գվեճանամ, չեմ գնալ փածադրել, բայց գնեմ։ Ուրեմն լեզվական ունակություն մա չէ։ Լեզվական ունակությունը ինչ է։ Ասեմ քանի է, ասեմ ավելի երկար, ավելի գարշ, ավելի